Ողջույն քեզ հետ կրկին, ես եմ Լիլիթը ու դու գտնվում ես իմ տեսահալիքում։ Ու ճիշտ է, ես եկել եմ հանգստանալու, բայց ես հետ կիսվելու նպատակով հետս բերել եմ այն իրերը, այն դատարկ բանջկեքը, որոնք որ օգտագործել եմ այս տարվա ընթացքում։ Ու հա համաձայն եմ, կարող է շատերի համար տարօրինակ նայվի, որ երկու հատ այսպես մեծ տոպրակ, այսպես մեծ տոպրակներով եկել հասել եմ Դիլիջան։ Որ այստեղ այս տոպրակների պարունակությունը հետո թափեմ։ Բայց ես այդպեսին եմ, անկանխատեսելի։ Ու ես այնքան երկար ժամանակ եմ հավաքել այս տոպրակների պարունակությունը, դատարկ տուփիկներն ու բանջկաները, որ ես ինքս էլ մոռացել եմ արդեն, թե ինչեր եմ օգտագործել։ Էնպես որ այսօր մենք միասին գնանք, թե ինչ եմ օգտագործել ես 2019-2020 թվականների ընթացքում։ Բայց մինչև սկսելը այստեղ ստոպ տուրես կադրը, անպայման բաժանորդագրվի իմ ալիքին, սեղ մի կարմիր կոճակը ու զանգակի նշանը, որպեսզի բաց չթողնես իմ հետագա վիդեոները։ Դե ինչ, գնացինք։ Սկսում ենք մեծ տոպրակից։ Ոյ, առաջինը ինչ իմ աչքն գնում է միցելյար հեղուկների գարնյարի 3 հատ դատարկ տուփ։ Ես փաստորեն շատ եմ դիմահարդարում մաքրում, դրանից հետևություն շատ եմ կսվում։ Մի քիչ պետք է քչացնել փաստորեն։ 3 դատարկ տուփ։ Միցելյար հեղուկները ինձ մոտ յուղերով են։ Երկուսը կապույտներ եւ մեկը դեղինը։ Ինչ կարամ ասեմ իրանց մասին, ըստ այն փաստի, որ ես օգտագործել եմ մենակ իրանց, ոնց որ ուրիշ ման չեմ տեսնում, ես շատ եմ հավանում Garnier-ի այս միցելյար հեղուկները, շատ։ Աննկարագրելի շատ։ Այս մեկն էլ կիսադատարկ հետս բերել եմ, որ այսօր պետք է օգտագործեմ ու 3 տուփն էլ մտեմ աղբարկղը։ Մի խոսքով, եթե ընտրում եք միցելյար հեղուկ, ուի, ապա ընտրեք այս տարբերակները, իրենք իրոք լավն են։ Տեսնենք էլ ինչ են գտնում այստեղ։ Դեզոդորանտների կատաստրոֆիկ մեծ կոլեկցիա։ Ես ոնց որ տեղ չունեմ էլ բռնելու, բայց իրանք դեռ շարունակվում են լինել։ Հեսա փորձենք հասկանալ, թե որոնք են ինձ դուր եկել այս ընթացքում, աստված իմս ինչ շատ է։ Չնայած պրինցիպի նորմալ է, որովհետև ես իրանց գրեթե մի տարի օգտագործել եմ։ Ինչ եմ օգտագործել։ Այս առել եմ Carrefour-ից ու իրան շատ հավանել եմ, որտեղ ինքը կոմպակտ է։ Ես իրան կարողանում եի հետը ստանալ ամենուր, ընտիր բանամ։ Ոչինչ։ Մեջներից երևի ամենաշատը հավանել եմ այս տարբերակ Adidas-ի ու վերջ, որտև ինքը իրոք լավն է, համ հոտնա շատ լավը, համ բավական երկար է պահում։ Մի խոսքով իմ կոլեկցիան գնում է աղբարկվա։ Անցանք առաջ, 4 շամպուն։ 4 շամպուն շատ եմ օգտագործել, ինքը ինչի համար է, եթե օրինակ գտնվում ես քաղաքից դուրս, կամ այնպիսի իրավիճակը, որ չես կարա մազերդ շատ շտապ լվանաս, բայց իրանք պետք է թարմ տեսք ունենան, մի փոքր փչում ես արմատներին, ու իրանք թեթևակի թարմանում են։ 4 շամպունը շատ եմ սիրում, հատկապես այս ֆիրմայի շամպունը, ես իրան հիմնականում առել եմ Outlet-ից ու լավն է, այնպես որ օգտագործեք, եթե հետաքրքրում է։ Հաջորդ դատարկ սրվակը իմ սերն է եղել երկար ժամանակ լվացվելու փրփուր Nivea-ից, այս ինձ բերել էին Թուրքիայից, այստեղինը չի, բայց այդ ինչ փափուկ, այդ ինչ հրաշալի երևույթ էր, ափսոսում եմ, որ պրծավ, բայց պրծավ։ Հաջորդը ալոե լաբի մարմինը սնուցող կարակն է, ինքը մինչև վերջ, եթե նկատում եք, իրան օգտագործել եմ հրաշք մի հատ, իդեպ ալոե լաբի բոլոր ապրանքատեսակները ես հավանում եմ, գիտեք ինձ ալոե շատ եմ սիրում։ Mary Kay դիմակ, ես մի հատ փորձեմ ֆոկուսը իրա վրա բերեմ, ժողովուրդ հրաշալի դիմակ էր, ընտիր խոնավացնում էր, մինչև վերջ օգտագործած է։ Ես ոնց որ գրեթե ամեն ինչը հավանում եմ, ինչը որ օգտագործել եմ։ Եսա կոֆես խմեմ, հետ գամ։ Ես Banerka Avon-ից եմ շատ սիրում, այս կոլեկցիան հատկապես շատ եմ հավանել, Avon-ի Magia Hyaluron-ը, իրա բալզամն է, շամպունն է ու մի հատ գժական հոտով գել, մինչև վերջին կաթիլը օգտագործած։ Սրանք նվեր էի ստացել իդեպ, ու ինձ որ նվեր եմ ստացել, իր հողումը կթողնեմ մեկնաբանության դաշտում, եթե ձեզ հետաքրքրի, կարաք իրանից գնեք։ Հաջորդը տարօրինակ ծագումով սկրաբ էր, որը գրած էր, որ Made in England, Անգլիայից էր, ճիշտ է տարօրինակ ծագում ուներ, բայց ուներ հրաշալի հոտ մալինայի, կլուբնիկայի, սլիվկիների ու փոքր-փոքր ցած մանր հատիկներ կային, որոնք որ ցած լավ մաքրում էին մաշկը ու փափկացնում։ Չգիտեմ որտեղից սրանից առնեմ, որտեղ էլ չեմ գտնում։ Ինձ երկար ժամանակ հետևող մարդիկ գիտեն, որ էս իմ սերերից մեկն է։ Շատ եմ սիրում ու հավանաբար մեր մյուս տոպրակում էլ իրանից կգտնենք, որովհետև ինքը իմ օգտագործման մեջ, իմ մազերի շամպունների մեջ ամենաշատ օգտագործվող տարբերակն է, իրանից լավը դեռ չեմ գտել իմ համար, երևի կգտնեմ, կամ չգիտեմ, կարող է չգտնեմ։ Կրկին մինչև վերջ օգտագործած գլիսկուրի սպրեյ, շատ եմ սիրում, Երբ որ ունեի երկար մազեր, ինձ նմանատիպ բաներ շատ էին պետք գալիս, որտեղ ինչպես գիտեք, ես իմ մազերը գունաբացել էի, իրանք դարձել էին մաչալկայի պես անդուր երևույթներ ու ստիպած էի լինում սենց բաներ օգտագործել, որպեսզի կարողանամ իրանց սանրեմ։ Հրաշք միջոցեր։ Ընտիր։ Նույնը կարող եմ ասել այս հրաշքի մասին։ Ժողովուրդ։ Պապայայի հոտով սկրաբ, շաքարի մասնիկներով որը մարմինը պիլինգ է անում, էլի նայեք մի կտոր նույնիսկ չկա մեջը, որտեղ մինչև վերջին հատվածը ես իրան օգտագործել եմ։ Սրա հոտի համար ուղղակի խենթանում եմ, իրա նմանը գրեթե չկա, առել եմ մի քանի հատ, ճիշտ է տուփիկներից մի քանիսը օգտագործել եմ նաև այլ նպատակներով, բայց մի հատ քշական հրաշք բան է ինքը։ Մի հատ փորձեք ու հաստատ իրան կհավանեք, օրգանիկ շոփից եմ սրանք առել, գտնում եմ Երևան մոլում, եթե գնաք, իրանից հարցրեք, մի հատ փորձեք ու կսիրահարվեք իմ նման, հաստատ բան եմ ասում։ Վերջերս որպես խոնավեցնող կրեմ, դեմքի խոնավեցնող կրեմ օգտագործում եմ այս Mastish ֆիրմայի, Mastish չէ, ճիշտ կարտացի, Mastish ֆիրմայի Meduza-ով խոնավացնող կրեմը։ Պատկերացրեք, որ ինքը շատ լավն է, չնայած որ այդքան էլ թանկ չի, մոտ 3000 դրամի կարգի է, բայց հիմա օգտագործում եմ իրա թե ցերեկային քսուկը, թե գիշերվա քսուկը, որտեղ բավականին հաջող խոնավեցնող կրեմ է։ Եվ ձեզ ներկայացնեմ այս տոպրակի մեջի վերջին հրաշքին՝ Balenciaga Flora Botanica։ Ես նենց եմ ափսոսում, որ սա պետք է գցեմ։ Բայց դե չկա մեջը, ուզեմ չուզեմ պիտի գցեմ։ Մի խոսքով, արդեն իմ դեմքի արտահայտությունից պատկերացրեցիք, թե ինքը ինչքան հրաշալի հոտ ուներ, ինչքան լավն էր, բայց դե արդեն ժամանակն է իրան հրաժեշտ տալու, որտեղ արդեն մի քանի ամիս է ինքը գտնվում է այս տոպրակի մեջ։ Տոպրակի պարունակությունից, այս մեծ տոպրակի պարունակությունից մեզ մոտ մնաց մենակ այս զրթիկը։ Չգիտեմ իրան ինչ ասեմ, ժամանակին ինքը սենց մեծ պրոշ էր, սենց հանում էին, կպցում էին շուրթունքներին, ինքը խոնավացնում էր, բայց քանի որ ինքը հիմա չի իրադարել արդեն, էլ չի խոնավացնում, դրա համար կպցում ենք իրան, բայց լավն էր, վատիկը չէր, փափկացնում էր, խոնավացնում էր, մի խոսքով լավն էր, որ տանցնում ենք այս տոպրակին, նախ իրան պետքա բացել, կապել եմ նենց, որ էլ չասած, հետս բերել եմ, այստեղ ունենք մենք հիմնականում մազերի հետ կապված պարագաներ Մի քանի դիմակ Որոնցից ամենաշատը հավանել եմ այս էլսևի դիմակը Ընտիր փափկացնում է, իրագործնանում է ինչ-որ պետք է անի Ամրացնում է մազերը, տալիս է էներգիա, խոնավություն և այլն Մնացածնել էին լավը, բայց ամբրելովի ինքն էր Բայց գնաց պատմության գիրկը, որովհետև Ինչպես և բոլոր մնացած միջոցները, որ ես օգտագործել եմ, ես սրան էլ այս տիպի դատարկել եմ։ Վերջում էլ սենց ջուր եմ խառնել, մի հատ տենց մազերս նցրել եմ մեջը, այդ տենց մաքուր թափում եմ։ Ունենք մի հատ հիասթափություն, Գոշ ֆիրմայի իբր թե մազերը սենց աբիոմ տվող մի հատ չգիտեմ ինչ կոնդիցիոներ, որը որ պատկերացրեք, որ նույնիսկ վերջացրած չի, մեջը ահագին կա, բայց ես իրան շպրտում եմ, որտեղ ինքը յախք իրա գնի համեմատ վաբշե յախք, չգիտեմ դուր կգա ես, դուր չի գա, բայց իմ համար տենց ֆում, այս քանի մեջ երևի առաջին բանն էր, որի մասին ես տենց արտահայտվեցի շատ վատներ, գնաց, եվս մի հատ անտիպերսպիրանտ, այս դեպքում ոնց որ տղամարդու, բայց հոտը նենց էր դուրս եկել, որ առել, բերել եմ տուն, օգտագործել եմ, բրցել է, ի դեպ, Գրեք մեկնաբանություններում դուք եք սիրում տղամարդու դուխիներ օգտագործել կամ անտիպերսպիրանտներ։ Ես որ գժվում եմ դրա համար։ Ունենք եւս մի երկու շամպոն ձեռքի հեղուկ օճառ։ Այդ էս հավանել եմ, բայց ավելի շատ հավանել եմ սրա կապույտը, որը նոր է, հələ չեմ վերջացրել, այդ երևի հաջորդ զիբիլ հավաքելուց կհավաքեմ։ Մամաս այդպես ասում, ասում է զիբիլները հավաքում ես տանը չես թափում, ասում եմ մամա, ախր վիդեո պիտի նկարեմ, նոր թափեմ։ Նեփասքով ամեն ինչ ձեր համար։ Տավթի լակ, սովորական լակա, նորմալ ֆիքսացիա է անում իր մասին, ես ինչպես չեմ կարա պատմեմ, որտեղ ես լակ, եթե նկատեցիք, ես լիքը բաներ էի մազերի համար օգտագործում, որոնք շատ էին, շամպոններ, կոնդիցիոներներ, մասկաներ, բայց լակը մի հատի կամ մի տարվա մեջ, որովհետև ես գրեթե լակ չեմ օգտագործում, այնպես որ գնաց։ Եվ Նիսնոյ բալզամ բերանի ողողելու հեղուկ։ Այս էլ բերել եմ, այսօր ողողեմ ու շպրտեմ։ Լավներ, բան չեմ կարա իրա մասին ասեմ, ես իրանից շատ չեմ օգտագործում, երբ որ ատամներս կամ լնդերս թեթևանահոսում են, այդ ժամանակ եմ ավելի շատ օգտագործում։ Վատը չի։ Էլի նվեր ստացած մարմնի արևապաշտպան լասյոն, որը այդպես էլ չեմ օգտագործել, էլի ինքը այսպես ուй լիքը կա, որ չեմ հավանում։ Ոչ հոտն եմ հավանում, ոչ իրան եմ հավանում, չէ յուղային տեքստուրա ունի, ֆու։ Մի հատ ձեռքի կրեմ Oriflame-ի, որը էլի պրծած է, լավներ օգտագործել եմ ձեռքի։ Նույն ձեռքի կրեմները principi ես իմից չեն էլի։ Մի հատ ձեռքի կրեմ ունեմ, որ վաու, հրաշք երևույթը, այդ հլի չի վերջացել, իր մասին հաջորդ վիդեոներում կպատմեմ։ Ունենք վերջացած L'Oreal-ի տոնային կրեմ եւ սատկած ախեն փոկված դարնապրած գուբկա, որը որ նորից շպրտում եմ, ձերքես արդեն կեղտոտվեց։ Տոնային կրեմի մասին կարամ ասեմ, որ ժամանակին L'Oreal-ի տոնային կրեմները շատ լավն էին, ես իրանց օգտագործում էի գրեթե միշտ, ուրիշ տոնային կրեման չէի գալիս, բայց հիմա փչացրել են որակը, դրա համար ընկած ուրիշ տոնային կրեմներ եմ փորձում, օգտագործում։ Ի դեպ, դուք կուզեք, որպեսզի ես տոնային կրեմները աբզորանեմ, այսինքն տոնային կրեմները առնելուց վիդեո նկարեմ, ձեզ ցույց տամ ինքը ոնց է պահում, լավնա, վատնա, իրա մասին իմ կարծիքը հայտնեմ։ Եթե կուզեք, անպայման կոմենտների բաժնում նշեք այդ մասին, որ ես իմանամ ու վիդեոնկարեմ։ Դեկորատիվ կոսմետիկայի բաժնից ունենք Relue-ի տոնային կրեմ, որը ես չհասկացա այդպես էլ, ինքը ինձ ընդհանրապես դուր չեկավ, ծածկողականություն չուներ, միգուցե եւ ուրիշներին դուր է գալիս, ինձ դուր չի գալիս։ Ունենք Jordan-ի Gold կրեմ, որը օգտագործել եմ հիմնականում այն վիդեոյի մեջ, որ 50 շերտ տանալնի կրեմ էի քսել, ուղղակի որ բրծներ։ Բացարձակ չեմ հավանում, իմ համար ինքը լավ տոն չի, չնայած որ շատերը գովում են։ Եվ Evelyn-ի տոնային կրեմ, որի տուփը հիմնականում օգտագործվել է որպես լիքը տանալիների խառնելու տեղ։ Հիմա ինքը այդ վիճակի մեջ է, այսինքն մի քանի տոնային կրեմ է խառնած, բայց որպես իրան հենց Evelyn-ի տանալի կրեմը ես այդքան էլ չեմ հավանել։ Այնպես որ 3 չհավանած տանալի կրեմներ գնում են զիբիլը։ Ունենք մինչև վերջ վերջացած 2 Flormar-ի նույն 02 համարի պամադաներ, իրանք իմ սերերն են եղել, մինչև վերջերս մի հատ նոր հրաշք եմ ձեռք բերել, չնայած իրանք դեռ շարունակում են մնալ իմ սերերը։ Հետաքրքիրն է նա, որ նույն համարի պամադաները ունեն երանգային տարբերություն։ Երկու տարբեր տեղից եմ առել, չգիտեմ, երևի դուք չեք տեսնի այդ տարբերությունը, բայց ես տեսնում եմ։ Մեկը մի քիչ ավելի տաք տոնի մեջ է, մեկը ավելի սառը։ Մատիտ, որից մնացել է մտառը, հələ նայեք ինչքան պուճուլիկ է մնացել։ Արդեն շպրտելու է եւ նվեր ստացած բալզամ для губ, որը որ չի պրծել, բայց քանի որ ինքը ուներ շատ ֆու հոտ, ես իրան շպրտում եմ, հաստատ չեմ օգտագործելու, պլյուս բալզամը ինքը շորթունքներին քսելու բանը հաստատ նվեր տալու էլ չի, չնայած ես ես հոտով բալզամը կյանքում ոչ մեկին նվեր էլ չեմ տա, չնայած ինքը Active Cosmetics-ից է, այսինքն ինքը պետք է լավը լիներ, բայց ֆու, յախ, փուֆ, ֆու, գնաց։ Իրանք եղել են իմ կոսմետիկայի մեջ երկար ժամանակ Flormar ֆիրմայի highlighter, որը տակը տվել եմ տաղերևում է կլոր գծելի իրա վրայի, մինչև վերջ օգտագործել եմ և Elf ֆիրմայի highlighter, չեմ էլ ուզում բացեմ իրան, իրանք ինձ կեղտոտում են, և Pudra, էլի Flormar ֆիրմայի Pudra, որոնք լավն են եղել, մինի հատել եմ իրանց, չէ, սրանից էլ չեմ առել, որտև հիմա Gade-ի highlighter-ն ունեմ, իրանից բացի ոչ մի բան չեմ պատկերացնում, որ կարելի է օգտագործել, բայց Pudra-ից էլի առել եմ ու ինքը գտնվում է իմ կոսմետիկայի մեջ։ Այնպես որ այսքանով ավարտվեց մեր վիդեոն, այլ բան չկա ձեզ ցույց տալու, հիմա մենք պետք է սա հավաքեմ, տանեմ միտեղ թափեմ, այս ուրել որ եկել եմ, հեսա զարմանալու են ինչի իրանց աղբարգվում այսքան զիբիլ ավելացավ, եթե Մի խոսքով, արդեն պատկերացրեցիք։ Ուզում եմ ասեմ, որ շատ շնորհակալ եմ ձեզ, որ ինձ հետևում եք, շնորհակալ եմ ձեզ, որ դիտեցիք այս վիդեոն, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք կարմիր կոճակը, լայք նշանը, կոմենտներ գրեք, շեյր արեք այս վիդեոն, մի խոսքով մնացեք ինձ հետ, հա, իմ Instagram-ին է, պատպիսկա եղեք, որ իրար հետ ավելի շատ շփվենք, ավելի շատ տեսնեք ինձ։ Որտեվ ես միգուցե եւ շատ քիչ եմ, ավելի քիչ եմ YouTube-ում լինում ու քիչ եմ վիդեոներ նկարում, չնայած վերջերս նկարում եմ, բայց Instagram-ում շատ ավելի ակտիվ եմ։ Այնպես որ ձեզ լիքը պաչիկներ ձեզ ու կհանդիպեք իմ հաջորդ վիդեոներում։